Մատթեոս 21:33 համարից եկեք կարդանք, Մատթեոս 21:33-ից։ Մի ուրիշ առակ լսեցեք, մի տանտեր մարդ կար, որ այգի տնկեց և նրան ցանկով պատեց, և նրա մեջ հնձամ ունեց, և աշխարհ շինեց, և տվավ նրան մշակների, և գնաց հեռու աշխարհ, և երբ որ պտուղի ժամանակը մոտեցավ, ուղարկեց իր ծառաները մշակների մոտ, նրա պտուղները առնելու, և մշակները նրա ծառաներին բռնեցին, մեկին տանջեցին, մեկին սպանեցին, մեկին քարկոցեցին, դարձյալ ուղարկեց ուրիշ ծառաներ, առաջիններից շատ, և նրանց էլ այնպես արեցին։ Վերջապես իր որդուն նրանց մոտ ուղարկեց, ասելով, իմ որդուցը կամաչեն, բայց մշակները որդուն տեսնելով, իրանք իրանց ասեցին, սա է ժառանգը, եկեք սրան սպանենք և նրա ժառանգությունը իրենք։ Եվ բռնեցին նրան, այգուցը դուրս հանեցին և սպանեցին, արդ, երբ որ այն այգու տերը գա, ինչ կանե այն մշակներին, նրան ասացին, չարերին չարաչար կկործնե, և այգին կտա ուրիշ մշակների, որ պտուղները կտան նրան իրենց ժամանակներում։ Հիսուսը նրանց ասեց, դուք երբեք չեք կարդացել գրքումը այն քարը, որ շնողները անարգեցին, նա եղավ անկյունի գլուխը, սա տիրոջից է եղավ և մեր աչքերի առաջին զարմանալի է։ Սրա համար ասում եմ ձեզ, որ Աստծո արքայությունը ձեզանից վեր կառնվի և մի ազգի կտրվի, որ նրա պտուղները կբերեն։ Ամեն։ Եկեք խոնարհեցնենք մեր սրբերը Աստծո առջև, սիրներ, ամենակարող Աստված Փառք ենք տալիս քեզ։ Շնորհակալ ենք քո մեծ սիրո և քո ողորմության համար։ Շնորհակալ ենք Տեր քո ներկայության համար։ Թափսրե քո ներկայությունը մեր հոգիների համար։ Ընդունելի է մեր սրտերի համար։ Աստված իմ, ուզում ենք, որ դու շարունակես փառավորվել այս ժողովքի մեջ։ Ուզում ենք, որ դու շարունակես տիրել և շարունակես խոսել մեր սրտերի հետ։ Մեր կյանքերը քո խոսքի կարիք ունեն։ Ինչպես Եղջերուն ջրի վտակներին է փափագում, այնպես էլ մենք քեզ ենք փափագում, ով Աստված։ Այդ իսկ պատճառով այսօր այստեղ ենք, որտեղ մենք քո կարիք ունենք Տեր։ Այցելիր մեզ, խոսիր մեզ հետ, գործիր մեր կյանքերում, քո Փառքը թող հանգչի այս վայրում, և ամեն մեկս տեսնենք քո Փառքը, և վայելենք քեզ և քո ներկայությունը։ Աստված իմ, փոխիր մեր անձերը, և մեզ այսօր ավելի նմանացրու քո որդուն։ Մենք ուզում ենք Տեր կերպարանափոխվել և նմանվել քո որդուն, և դու փառավորվի այսօր վառ ժողովքի մեջ և մեր ամբողջ կյանքում մեզ արբիր և փառավորվիր որդնյալ Հայր, խնդրեցինք քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Առակը Տեր Հիսուսը պատմեց և շատ հետարքիր և շատ լավ առակ է, և մենք գիտենք, որ սա խոսում էր Աստծո ծրագրի մասին, մինչև Հիսուս Քրիստոսի գալը, Աստված մարդկանց ուղարկեց հրեա ժողովրդի համար, ծառաները իր ուղարկեց, ուշացրեցին, ոմանց նրան բռնեցին, ծեծեցին, ոմանց տանջեցին, ոմանց սպանեցին, և վերջո իր որդուն ուղարկեց, և որդուն վերցին և սպանեցին։ Եվ նա, գիտենք, որ Տեր Հիսուսը ինքը մահացավ, բայց հարություն առավ, և այսպիսով նա կարողացավ հաղթել և միևնույն ժամանակ հիմնակարը լինել, և իր վրա կառուցվեց եկեղեցին և Աստծո արքայությունը։ Սա ուղիղ իմաստն է այս առակի, բայց ես ուզում եմ, որ այսօր նաև մենք վերցնենք այս առակը որպես ճշմարտություն, ինքը որպես ճշմարտություն, բացի այն, որ այսպես եղավ Քրիստոսի հետ, այլ որպես ճշմարտություն ուղված եկեղեցուն, որովհետև ես ինքս հավատում եմ, որ սա նաև եկեղեցու խորհրդանիշն է, որ Աստված ինքը այգի ուներ, այսինքն եկեղեցի ուներ, և Աստված ընտրեց մարդիկ և հանձնեց այգին այդ մարդկանց, որոնց մշակներ է անվանում, որպեսզի իրենք մշակեն։ Ինչպես որ հրեաները Աստծո ժողովուրդն էին, այսօր եկեղեցին էլ Աստծո ժողովուրդն է։ Եվ մենք էլ ամեն մեկս ընտրված ենք նրա կողմից, և ամեն մեկս մեր դաշտում, մեր վայրում, մեզ տրված հատվածում մշակներ ենք։ Եվ այսօր այս համատեքստի մեջ կուզենամ, որպեսի մենք նայենք մի փոքր ուսումնասիրենք այս հատվածը։ Մինչև որ կանցնենք հիմնական պատգամի սերներ, ուզեմ պարզապես մեկ այլ ճշմարտություն էլ փոխանցել ձեզ, և իդեպ այս երկու պատգամների մեջ ես տարակուսում էի, որ մեկը խոսել, և ի վերջո այսօր առավոտյան աղոթքի ընթացքում և Սուրբ Գիրքի ուսումնասիրության ընթացքում
Աստծո կողմից հիմնավորված այս խոսքը պետք է խոսեմ, բայց մեկն էլ սրտումս դրված պարզապես քաջալերել ձեզ, մինչև որ ժամանակ եւ առիթ կլինի խոսելու, ես ուզում եմ ասել քաջալերել ինձ ու քեզ, որ այսօր ինչ որ կատարվում է աշխարհում, սա ահավոր է ինչ որ կատարվում է աշխարհում։ Սիրիական դեպքերը, թուրքական եւ ռուսական դեպքերը եւ մնացած բոլոր դեպքերը, որ տեղի են ունեցել այս տարվա ընթացքում Ուկրաինա, Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան, մեր տարածաշրջանը, Սիրիա, Իսլամական պետությունը եւ այսօր նաեւ խնդիր է առաջանում Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ Փարիզյան դեպքերը, տերորիզմ զարգացումը եւ այլ։ Այս ամենը կարծես թե քաղաքական է եւ քաղաքական բնույթ է կրում, բայց եթե ուշադրություն դարձնենք բոլորը տեղի են ունենում, գրեթե բոլորը, ոչ բոլորը, բայց գրեթե բոլորը տեղի են ունենում կրոնական հիմքի վրա։ Իսլամի կրոնական հիմքի վրա է տեղի ունենում։ Եվ իրականում ինքը լուրջ կրոնական խնդիր է։ Եվ մենք չպետք է մեր թևերը կշտենք եւ անցնենք քաղաքական գործով։ Իհարկե ոչ, եկեղեցին երբեք չպետք է զբաղվի քաղաքականությամբ։ Միգուցե եկեղեցուց մարդ լինի զբաղվի, բայց եկեղեցին ոչ երբեք, ու գիրքը մեզ ցույց է տալի, որ դա մեր գործը չէ։ Բայց մեր քաղաքականությունը այլ է եւ ո՞րն է։ Եվ երբ որ երկար ժամանակ ես աղոթում էի, հատկապես Միացյալ Նահանգներ գնալուց առաջ ասում եմ, թե ես խոսք եմ ուզում քեզանից, ինչ պետք է ասեմ եկեղեցուն։ Եվ Աստված հիմնականում այդ խոսքը տվեց, որ այնտեղ եկեղեցիներում էլ բաժնեցեցի մի քանի եկեղեցիներում եւ նաեւ այս խոսքը, որ վերաբերում է եւ մեզ, եւ նաեւ տարբեր եկեղեցներին գտնվելով աշխարհի տարբեր մասերում։ Ինչ պետք է անի եկեղեցին այսօր այս իրավիճակում եւ ո՞րն է եկեղեցու դերը։ Ես ինքս հասկացա, որ եկեղեցու դերն ու նշանակությունը այս ժամանակահատվածի մեջ բավականին մեծ է։ Բավականին մեծ է։ Աստծո ակնկալիքը եկեղեցուց շատ մեծ է այս ժամանակահատվածում։ Բայց չգիտես թե ինչու, ես ինքս շրջելով տարբեր եկեղեցիներ հասկացա, որ եկեղեցին չի կիսում այս կարծիքը Աստծո հետ։ Եվ նրանք չեն տեսնում, որ իրենց դերն ու նշանակությունը բավականին մեծ է։ Ինչ պետք է մենք անենք այս օրերի ընթացքում։ Ես ուզում եմ քեզ քաջալերել, որ դու գնաս Աստծո մոտ եւ հասկանաս, թե ինչ պետք է անես։ Եվ որպես եկեղեցի քաջալերում եմ, որ ավելի ընծայվես Աստծուն, որտեղ այս օրերի ընթացքում նվիրված մարդիկ են պետք Աստծուն, որ դու ավելի շատ սկսես աղոթել աշխարհի եւ խաղաղության եւ միևնույն ժամանակ այդ խնդիրների համար, կոնկրետ մեզ համար Ղարաբաղյան հարցի հետ կապված պատերազմական իրավիճակներում ավելի շատ սկսես աղոթել, որ Աստված լուծում տա, ավելի շատ սկսենք աղոթել խաղաղության համար Սիրիայում եւ նաեւ ամեն աշխարհի տարբեր վայրերում, մենք հասկանանք, որ եկեղեցին ինքը ուժ եւ կարողություն ունի, ավելի շատ ընծայվենք Աստծուն, ավելի շատ նվիրվենք նրան, ավելի շատ սկսենք աղոթել եւ ավելի շատ սկսենք ավետարանակ քարոզել։ Այս երեք ճշմարտությունները ես Աստծուց վերցրեցի, առիթ կլինի խոսենք ավելի մանրամասն, բայց ավելի շատ կարիք կա, ավելի շատ կարիք կա։ Ուզում քաջալերել, որպես քեզ եկեղեցի իսկապես ընդունես, որ այս ժամանակահատվածում դու պարապ չէ, որ ապրում ես։ Եթե դու այս հատվածում ես ապրում, երկրագնդի այս հատվածում եւ այս ժամանակահատվածում, ուրեմն բացի նրանից, որ դու ունես սոցիալական խնդիր, ընտանեկան խնդիր, միգուցե հոգեվոր խնդիր, չգիտեմ, տարբեր խնդիրները մեր շատ ունենք մենք, նաեւ կա մի մեծ խնդիր ամբողջ աշխարհում, եւ Աստված ուզում է, որ եկեղեցին այդ խնդիրը իրեն դարձնի։ Եթե մենք հոգնում ենք այդ խնդիրներից, բայց սա սիրելիներ, հոգևոր պատերազմ է, հոգևոր պատերազմ է, եւ մենք պետք է կաննենք, որպես եկեղեցի, այն կետերով գոնե ես ինքս համոզվել եմ, որ պետք է կաննեմ եւ քաջալերում եմ քեզ, որ դու էլ Աստծուց առնես, ինչպես պետք է Աստծո առջև գաս։ Տերորդի բոլորիս, ինչպես ասեցի, սա պարզապես մեկ այլ ճշմարտություն եւ եկեք անդրադառնանք մեր խոսքին։ Առակը շատ հիանալի էր եւ Աստված ինքը պատմեց ամբողջ ճշմարտությունը, թեև ցավալի էր, բայց հիանալի է, որովհետեւ այդպես տեղի ունեցավ մեր փրկությունը։ Եթե որդին չմահանար, այսինքն Քրիստոսը չմահանար, մենք փրկություն չենք ունենա։ Սա բարի նպաստեց, բայց չար էր այն այգու մշակների համար, որոնք մերժեցին, որոնք սպանեցին մի քանիսին, որոնք ծեծեցին մի քանիսին։ Եվ այսօր ուզում եմ հենց անդրադառնանք նաև այդ իրավիճակներին եւ հասկանանք մենք որտեղ ենք կանգնած եւ ինչպես պետք է անենք, բայց մինչեւ այդ ուզում եմ քաջալերել ինձ ու քեզ, ինչպես որ այգու համար մշակները ընտրվեց,
ուզում ասեմ, որ Աստված ընտրել է մշակներ, եւ Աստված ընտրել է մարդկանց, որոնք համարում է իր այգու մշակները։ Մատթեոս 20:16 ասում է, որովհետեւ շատերն են կանչված, բայց քչերն են ընտրված։ Դու այս քչերի մեջ մտնում ես։ Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, Տեր ասում է, այլ ես ընտրեցի ձեզ, և ձեզ դրեցի, որ դուք գնար և պտուղ բերեք, և ձեր պտուղը մնա։ Ես ձեզ ընտրեցի, ոչ թե դուք, այլ ես ձեզ ընտրեցի, բայց ես գիտեմ, ես եմ Աստծուն ընտրել, մի օր եկա եկեղեցի, որոշեցի, որ պետք է ապաշխարեմ, հոգևոր դառնամ ու դարձա, Աստված ասում է, չէ, ես քեզ ընտրեցի, ես որոշեցի, ես քեզ քաշեցի դեպի ինձ, ես քեզ ընտրեցի և դրեցի, որ դու գնաս և պտուղ բերես։ Շատ լավ է փրկված լինելը, շատ լավ է ներված լինելը, և դա գերագույնն է Քրիստոսի կատարած գործի, որ մենք փրկվենք և ներված լինենք և երկինք գնանք, բայց սանով չի սահմանափակվում նրա գործը և նրա ընտրությունը։ Նա ընտրել է ոչ միայն փրկության համար։ Եվ Սաղմոսերքուն ասում է, բայց ճանաչեցեք, որ Տերը ընտրել է իր Սուրբին։ Տերը ընտրել է իր Սուրբին։ Ո՞վ է այդ Սուրբը։ Ո՞վ է այդ ընտրվածը։ Ո՞վ ասեց ես։ Իսկ ո՞վ չասեց ես։ Երբ թե բոլորս այսօր կարողանայինք մեր սրտում, մեր թեկուզ և շուրթերի վրա ասենք, ես եմ այդ ընտրյալը։ Երբ թե ասելով հանդերձ մենք կարողանայինք տեսնենք, որ իսկապես ես եմ այդ ընտրյալը, և նա ամենակարող Աստվածը, որ ստեղծեց տեզերքը, նա տեսավ ինձ 7 միլիարդի մեջ, նա նայեց ինձ, նա հավանեց ինձ, նա սիրեց ինձ, նա ընտրեց ինձ։ Կարծես թե 7 միլիարդը կողքի դրված, նա ինձ էր նայում։ Կարծես թե բոլորից ինձ առանձնացրեց և իր ձեռքը դրեց ինձ վրա։ Կարծես թե ամեն բան թողեց ինքը և հատուկ կանգ առավ ինձ համար, ընտրեց ինձ։ Եվ իրականում հենց այսպես էլ է, որտեղ նրա վերաբերմունքը, նրա ընտրությունը հենց այսպես է։ Նա բոլորից անկախ և առանձին է քեզ ընտրում, նա երբեք չի ընտրում հանուն նրա և հանուն սրա, նա ընտրում է հենց քեզ և քեզ համար։ Դրա համար մենք ասում ենք, որ փրկությունը և Աստծո հետ փոխհարաբերությունը անհատական է, ժառանգաբար չէ, ընկերական չէ, խմբակային չէ, այլ անհատական։ Ցերիկուես և եղբայրս, ուզում հստակ այսօր մեկ անգամ եվս հիշեցնել քեզ, որ Աստված ընտրել է քեզ և ընտրել է հատուկ նպատակի համար, հատուկ գործի համար, և դու Աստծո ընտրյալ ես։ Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, Հիսուս Քրիստոս ասեց, ես եմ կյանքը։ Իսկ դու ինչ էիր կարծում, ինչ է կյանքը, կամ ով է կյանքը, ինչպիսին է կյանքը։ Կյանքը այն դժվարություններն են, որ ունենք, ինչ դժվարություններ։ 10 տոր հետո մենք կտեսնենք նոր տարվա դժվարությունները։ Այս է կյանքը։ Ինչ է կյանքը։ Դժվարությամբ երեխաները դաստիարակելն է, այս է կյանքը։ Ինչ է կյանքը։ Սոցիալական աղքատություն ունենալը և դժվարությունը, այս է կյանքը։ Ինչ է կյանքը։ Հիվանդություն ունենալն է, այս է կյանքը։ Ինչ է կյանքը։ Դավաճանված լինելն է, այս է կյանքը։ Հոգնած լինելն է, ցավերով ապրելն է, այս է կյանքը։ Ուրախություն չունենալ, այս է կյանքը։ Իսկ Հիսուսն ասում է, ոչ, ես եմ կյանքը։ Ինչ է կյանքը քեզ համար, որովհետև նա քեզ ընտրել է հենց այս կյանքի համար, բայց ինչ է կյանքը քեզ համար, և առհասարակ ինչպիսին ես, ինչպես ես նայում դու կյանքին, որովհետև դու ընտրված ես այս կյանքի համար, և ինքը ոչ միայն քեզ փրկելու, այլ նաև ծրագիր ունի քո կյանքի համար։ Բայց ինչպես ես դու նայում կյանքին,
ինչպես ես նայում, թե շատերը իսկապես պարզապես ապրում են իրենց առօրյայում ու մտածում են, սա իրենց առօրյան է, պետք է պարզապես ապրեն, ինչպես բոլորը, եւ ի վերջո ծերանալով մահանան եւ գնան երկինք։ Եվ այսպես վերջացավ իրենց կյանքը։ Սիրելիս, ի՞նչ է կյանքը քեզ համար։ Չէ՞ որ կյանքը այն չէ, ինչ որ մենք գիտենք, սովորել ենք եւ տեսել ենք կամ տեսնում ենք աշխարհում։ Կյանքը այն է, ինչ որ Աստված ինքը պատրաստել է, որտեղ կյանքը ինքն է եւ իր մեջ է, եւ ինչ որ իրենից դուրս է գալի, այս սա է կյանքը։ Այո, հոգեբոր կյանքը, մեղքերի թողությունը, փրկությունը, սա է կյանքը, բայց դամից զատ նաեւ կա մեկ ուրիշ կյանք, որ Աստված պատրաստել է իմ ու քո համար։ Ծրագիր, այս սա է կյանքը։ Ինչ է Աստված պատրաստել քեզ համար, այ դա է կյանքը, որտեղ կյանքը իր մեջ է եւ իրենից դուրս եկածն է կյանքը։ Ոչ թե աշխարհի տվածը, ոչ թե աշխարհի մեր հայացքները, ոչ թե մեր համոզմունքներն ու գիտությունը, դրանք կյանք չեն կարա լինել, որտեղ կյանքը միատ է լինում, եւ դա ինքն է, եւ իրենից դուրս եկածն է կյանքը։ Իսկ ինքը ինչ ունի քեզ համար, ինչ է դուրս գալիս իրենից քեզ համար, գիտես արդյոք, ինչպիսին է այն կյանքը քեզ համար, որ ինքն է ստեղծել եւ ինքն է պատկերացնում քեզ համար, ինչպիսին է դա։ Չէ՞ որ նա մշակներին, երբ որ ընտրեց, նպատակ ուներ, որ այս բաները պետք է անեն։ Ինչի է նա ընտրել քեզ։ Ինչի է ընտրել քեզ։ Որն է քո դերը եւ նշանակությունը։ Որն է քո գործը եւ աշխատանքը այս կյանքում։ Որը ապրել ես 20 տարի, 30, 50, 70, 80 ապրել ես։ Լավ թե լավ ապրել ես, բայց միթե այսօր կանգնած ես այն վայրում, որտեղ նա է ուզում, որ դու կանգնած լինես։ Միթե ապրում ես այն, ինչ որ նա է ուզում, որ դու անես։ Չէ՞ որ կյանքը այն չի, ինչ որ մենք պատկերացնում ենք եւ գիտենք։ Կյանքը այն է, ինչ որ նա է ուզում եւ նա է ստեղծել եւ նա է կամեցել եւ նա է տվել մեզ։ Սա է կյանքը։ Սա է կյանքը։ Ես թերթավորում խոսք ուղղվեց իր ազգականի կողմից, մուրքեի կողմից։ Մենք գիտենք պատմությունը, որ հրեաները կանգնած էին կործանման եզրին, բայց եսթերը, որ հրեա էր, թեկուզ չգիտեն, որ ինքը հրեա եւ ինքան ժամանակ թափի էր, եւ խոսք ուղղեց իր ազգականը իրեն ասելով. Եվ ով գիտե, գուցե մի այսպիսի ժամանակի համար ես դու թագուհության հասել, մի գուցե քո թագուհի լինելը հենց այս ժամանակի համար է։ Մենք կարծում էինք, որ ամեն բան լավ է հենց քեզ համար, է, դու փրկվեցիր, թեկուզ մենք գերության մեջ ենք, քեզ համար լավ է, դու թագուհի ես, եւ նաեւ, բայց երբ որ եկավ դժվարությունը, երբ որ եկավ արդեն մեր ազգի առջև այս մեծ խնդիրը, հիմա ավելի ենք հասկանում, որ միգուցե դու հենց այս ժամանակի համար ես ընտրված։ Եվ հետագայում պատմությունը տեսնում ենք, որ իրականում նենք հենց այդպիսի ժամանակի համար էլ ընտրված։ Եվ ես քեզ ուզում եմ հարցնել, Եվ օգտեր մի որպեսի մի փոքր մտածես, միգուցե դու հենց այս ժամանակի համար ես ընտրված։ Ասում ենք ամեն, ովքի նստածի համար, ովի համար, այսօրվա քարոզչի համար, բայց մեզ համար մեր գնացքը անցել է եղբայր, ձեր ժամանակը, ձեր վաղն է, մեր անցել է։ Հա, դեռ ուժի վանցել է, բայց ինչ որ տեղ հասել ես, հիմա դե ես արդեն։ Հենա դեռ գնում ես։ Միգուցե այն չպետք է անես, ինչ որ ես պետք է անեմ, բայց դու պետք է անես այն, ինչ որ այս ժամանակում հարկավոր է Աստծո կողմից, որ դու անես։ Աստված մարդ ընտրեց, եւ նրան սրբեց, եւ նրան առանձնացրեց իր կամքի համար։ Իր կամքի համար։ Մի փոքրիկ աղջնակ կար, որ գերեվարվել էր ասորիների կողմից, երբ որ նրանք պաշարեցին Իսրայելը։ Նրա անունը չկա Աստվածաշնչում նշված։ Շատ պատգամներ լսել եք այս աղջկա մասին, եւ այսօր իր մասին չեմ քարոզելու, բայց օրինակ վերցնենք իրենից։ Ինքը ծառա էր մի հզոր զորավարի տանը։ Նրա անունը Նեման էր։ Նա հզոր մարդ էր, թագավորի կողմից հարգանքում էր, հարուստ մարդ էր, բայց մի թերություն ուներ, ինքը բորոտ էր, անդուժելի հիվանդություն ուներ։ Եվ այս փոքր աղջիկը, պատանի աղջիկը, որը գերի էր եւ ծառայել նրա
այս նեմանի կնոջը իրենց տանը, ասաց ինչու իմ տերս տարապում, թող գնա Իսրայելուի Աստծո մարդու մոտ եւ ինքը կբժշկվի։ Մի գուցե դու հենց դրա համար ես գերեվարվել, մի գուցե դու հենց դրա համար ես գտնվում այդ դժվարության մեջ։ Տեր, վերցրու այս դժվարությունները, Տեր, ազատիր ինձ, մեռնում եմ, շունչս կտրվում է, Տեր, հասիր։ Միգուցե դու հենց նրա համար ես գտնվում այդ դժվարությունների մեջ, որպեսզի կարողանաս Նեմանին ցույց տաս փրկության ճանապարհը, որպեսզի կարողանաս մարդուն բժշկության տանես, որպեսզի կարողանաս մարդուն հույսներ շնչես, որպեսզի կարողանաս սովորես եւ այդ ուրիշին փոխանցես։ Միգուցե դու հենց այս ժամանակի համար ես ընտրված, որ բոլոր դժվարությունների եւ հոգսերով հանդերձ, միգուցե դու հենց այս ժամանակի համար ես։ Տերը մարդ ընտրեց, ով է այդ մարդը, ով է այդ մարդը։ Երկուսենա, ումենք չենք, ով է այդ ընտրված մարդը։ Մեկ հարց եմ ուզում տալ, եթե Աստված ընտրել է եւ ծրագիր ունի այդ մարդու համար, կարա որևէ բան խանգարի, որ այդ մարդու կյանքում իրականան այդ ծրագիրը, կա այդպիսի բան, ոչ, չկա այդպիսի բան։ Պատասխան ճիշտ պատասխան հնչեց, քիչ հետո կանդրադառնում, բայց չկա այդպիսի մի բան, այդպիսի մի երևույթ, այդպիսի մի մարդ, որ կարողանա խանգարել, որ իմ կյանքում իրականանա Աստծո ծրագիրը, քո կյանքում իրականանա Աստծո ծրագիրը։ Երբ որ նմանատիպ բաների մասին ես խոսում եմ, ակամայից հիշում եմ մարդկանց, որոնք շատ դժվարություններ ունեցել, բայց հաղթահարել են եւ առաջ են գնա։ Դրանցից մեկ Աֆրիկայի միսիոներ 19-րդ դարում միսիոներ Livingstone-ն է, David B. Livingstone-ը։ Այսօր ովքեր են սովորում, կամ մեր մեջ բժիշկներ, կամ որ սովորում են, որպեսզի դառնան բժիշկ, ունենք, ունենք մասնագիտության բժիշկեր, եւ նպատակ ուներ, որպեսզի սովորի բժշկությունը, որպեսզի գնա միսիոներության, եւ իր բժշկության միջոցով, իր շնորհի միջոցով կարողանա ավետարանը քարոզել Աֆրիկայում։ Այդպեսի նպատակ ուներ։ Հիմա ինչպիսի նպատակներ ունեն մեր լավ մասնագետները, թե կլինի բժշկության, թե տարբեր, այս մարդը այդպիսի նպատակ ուներ, իր տաղանդի, իր շնորհի, մասնագիտությունը, իր փող վաստակելու հնարավորությունն էր գործածի Աստծո փառքի եւ ավետարանի քարոզության համար։ Շատ դժվարություններ ինքը տեսավ, շատ դժվարություններ, հիվանդություններ ունեցավ, կուրություն ունեցավ մեկ աչքի, մարմնի վրա գազանի թողնված հետքեր կային, իր կինը մահացավ հենց Աֆրիկայում հիվանդության պատճառով, սովեր տարիներ շարունակ, շատ մեծ դժվարություն էր ունեցավ, ոչ մեկ լուր չունեի նրա մասին տարիներ շարունակ, բայց նա շարունակում էր գործել, նա եկավ Անգլիա, Շոտլանդիա եւ մի թաց հետո կինը նայեց նրան, ասես Դեվիդ, որտեղ Աֆրիկայում է, դու չես կարում այստեղ ապրես, քո կյանքը այստեղ չի, վերադարձիր այնտեղ։ Վերադառնալուց հետո կինն էր գնաց եւ այնտեղ մահացավ կին, ինչպես ասեցի, ինչեւ իր կյանքի վերջն է մնաց այնտեղ եւ ծառայեց եւ հասավ իր նպատակին, ինչպիսի նպատակներ որ ինքն ուներ, եւ իր վերջին րոպեները այս երկրավոր կյանքում իր երկու գործընկերներին ասում է, որ հոգնել եմ ինձ տարեք սենյակ, որպեսզի մի փոքր հանգստանամ, երբ որ տանում են, ասում են, ուզում մի փոքր ծնկել եւ աղոտ քաներ, դուք դրան ետևում սպասեք ինձ, երբ որ ձայն տամ այն ժամանակ կգա եւ օգնեք ինձ, ծնկում է աղոտ քանելու եւ մոտ 30 րոպե հետո ծառաները կամ գործընկերները նրա գալիս են եւ ականատես են լինում, որ ծնկների վրա նա իր հոգին ավանդել է։ Մարդ, որը ապրեց, գործեց եւ նպատակ ունեցավ եւ կատարեց այն, ինչ որ Աստված ուզում էր, որ իրեն համար իրեն կյանքում կատարվի, ինչ է կյանքը, ինչ է կյանքը քեզ համար,
ինչ է կյանքը անհասարակ եւ ինչպես են մենք նայում, նրա համար կյանքը, իմ կյանքը սա է, որ անեմ իր կյանքը։ Որովհետեւ երբ որ ես ճանաչեցի նրան, նա ինձ ընտրեց եւ դրեց իր այգու մեջ որպես մշակ եւ ասեց գործիր։ Ես քեզ այգի եմ տվել, ես քեզ հանձնարարություն եմ տվել, ես քեզ հետ եմ, մի վախեցիր, ես քո կողքին եմ, բայց գործիր, որովհետեւ ես ուզում եմ դու պատխաբեր լինես։ Ես քեզ ընտրեցի եւ ոչ թե դու, եւ քեզ մաքրեցի եւ դրեցի որպեսի պատխաբեր լինես։ Որպեսի պատխաբեր լինես։ Ո՞ր է քո պատուգները, Աստծո արջը։ Եվ արդյոք նա այն պատուգներն է, որոնք նա սպասում է մեզանից։ Ոչինչ չի կարող այս աշխարհում խանգարել, որպեսզի Աստծո ծրագիրը իրականանա մեր կյանքում, սիրելիներ։ Ինչպես ոչինչ չի կարող մեզ հեռացնել Աստծուց, ինչպես Սուրբիքն է ասում, որովհետև հաստատ գիտեմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներկա բաները, ոչ գալու բաները, եւ ոչ մի բարձրություն, ոչ խորություն, եւ ոչ մեկ ուրիշ ստեղծված բան կարող է մեզ բաժանել Աստծո սիրուցը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսումն է։ Չկա որևէ բան, որ կարող է մեզ հեռացնել Աստծուց, եւ նույն ժամանակ հեռացնել Աստծո ծրագրից, որտեղ ինքն է ընտրել, ինքն է որոշել, եւ ոչ մի բան, եւ ոչ մեկ չի կարող։ Չի կարող հեռացնել մեզ։ Դեվիդ Լիվինգստոնը շատ հետաքրքիր խոսքեր ունի, ասում է. «Ես չեմ ուզում գործ ունենալ այն մարդկանց հետ, ովքեր կգան ինձ հետ միայն այն դեպքում, երբ ճանապարհը հեշտ է»։ Ինձ անհրաժեշտ են նրանք, ովքեր կգան, երբ չի լինի ոչ մի ճանապարհ։ Կա մի ապահով երջանիկ վայր, եւ այդ վայրը Աստծո կամքն է։ Տեր, որտեղ ուզում ես ուղարկի ինձ, միայն թե ինձ հետ եկ։ Դի իմ ուսերին ամեն տեսակի բեր, միայն թե ներսուկ եղ ինձ, եւ կոտրիր ամեն կապանքները իմ սրտում, բացի մեկից, որն է ինձ կապում, որն է ինձ կապում քո սրտին։ Ամեն կապանքները քանդիր, բայց մի կապանք թող մնա, որ ինձ կապում է քեզ հետ, քո սրտի հետ։ Ուր կուղարկես, ես կգնամ, միայն մեկ պայման ունեմ, արի ինձ հետ։ Ինչպիսի բեռ ուզում ես դիր ինձ վրա, միայն թե ներսուկ եղիր ինձ, օգնական եղիր ինձ և մի թողնես։ Եվ Աստված դրեց նրա վրա շատ ծանր դեղներ։ Որևէ բան չի կարող խանգարել, ինչպես որ Հովսեփին չկարողացավ խանգարել, որպեսզի Աստծո կամքը կատարվի նրա կյանքում։ Սիրելիս, ուզեմ, որպեսզի այս հավատքով այսօր մենք ներշնչված լինենք, լեցված լինենք, որ իսկապես, եթե Աստված մեզ հետ է, որևէ մեկը չի կարող մեզ հակառակ լինել։ Եթե Աստված կամեցել է, ոչինչ չի կարող խանգարել, որպես նրա կամքը իրականանա։ Բայց մեկը կա, որ կարող է խանգարել, նրա ծրագիրը մեր կյանքում իրականանա։ Դա Սատանան չէ, դա ես եմ ինձ համար, եւ դու ես քեզ համար։ Դա մեր անձն է, մեր եսը, մենք ինքներս, որովհետեւ մենք ստեղծված ենք Աստծո կամքով եւ պատկերով, ասել ուզի, թե մենք ստեղծված ենք ազատ կամքով, եւ մենք կարող ենք մերժել եւ ընտրել, թեև մերժելուց հետո շատ փորձեր կլինեն, ինչպես որ առաքի մեջ մենք տեսանք, Աստված իր ծառաներին կուղարկի, տարբեր կերպերով Աստված կգործի մեզ հետ, Աստված մեզ կդնի նեղության մեջ, ինչպես որ Հովնանին դրեց, Աստված իր մարգարեին կուղարկի մեզ մոտ, եւ տարբեր բաներ նա կձեռնարկի, որպեսզի ի վերջո մենք խելքի գանք եւ դառնանք մեր սխալ որոշումից, եւ ասենք լավ տես, Հովնանին նման ասենք լավ տես, խելոքացանք, կանենք ինչ որ ուզում ես, ինչ որ քո կամքն է, կանենք, իսկ ոմանք պարզապես Սաուլի նման շարունակում են իրենց գործերի մեջ մնալ և մերժել Աստծուն։ Այդ ժամանակ, երբ որ մենք ինքներս մերժում ենք նրան,
Իջանոթ ասեցի, ոչինչ եւ ոչ մեկ չի կարող խանգարել այդ ժամանակ Աստծո ծրագիրը կարող է իրականանալ մեր կյանքում։ Երբ որ մենք մերժում ենք նրան։ Նա ընտրել է քեզ եւ նա ծրագիր ունի քո կյանքի համար։ Եվ ոչ մեկ եւ ոչինչ չի կարող խանգարի, որպեսզի Աստծո ծրագիրը իրականանա քո միջոցով, քո միջոցով, քո ընտանիքում, քո միջոցով, քո տան մեջ, քո եկեղեցում, քո երկրի մեջ, հարևան երկրի մեջ, չգիտեմ, աշխարհի ծայրամասերում, այն ինչ որ ինքը ընտրել է, ինչի համար որ քեզ ընտրել է, դա պետք է լինի քո միջոցով, որովհետև դու ես ընտրված։ Բայց եթե դու մերժես, եթե դու չհամաձայնվես, ինչ եք կարծում, Աստծո ծրագիրը կտուժի դրանից, կամ կառնի, Սովիկը մեզ սովորեցնում է, որ ոչ, դա մեծ ցավ է Աստծո համար, երբ որ ես եւ դու, այսինքն իր զավակը, երբ որ մերժի իրեն, մի գուցե մենք կփրկվենք, որտեղ փրկությունը Քրիստոսի շնորհքով է եւ ոչ թե գործերով, Քրիստոսը փրկությունը հավատքով է, Քրիստոսի միջոցով եւ ոչ թե մեր գործերով։ Եթե մենք շարունակենք իր խոսքի մեջ մնալ սրբության կյանքով եւ հավատարիմ լինենք իրեն, իսկապես մենք կփրկվենք, թե գուզ եւ մերժենք գործի եւ ծառայության առումով, կարող ենք փրկվել։ Բայց ինչ է կյանքը քեզ համար։ Եվ ո՞րն է կյանքը քեզ համար։ Չէ՞ որ դու ասում ես, եկ ուսնես լավ աղյարով չասեցիք եսօր, որ ես եմ այդ ընտրյալը։ Ես մի քանի անգամ հարցրեցի, ով է այդ ընտրյալը։ Հույս ունեմ, որ ձեր սրտերում, ձեր հոգիներում ես ճիգյալով ասեցիք, այլո՞ պետք է ես եմ։ Վերջից որ գանք, լավ է, ես եմ։ Եվ մի կարծեք, ասելով ձեր միջումը, մենք հայր ունենք Աբրահամին, որովհետև ասում եմ ձեզ, թե Աստված կարող է այս քարերից է որդներ հարուցանել Աբրահամի համար, Հիսուսն ասեց, Մատթեոս 3:9, Ուկաս 19:40-ը, և նա պատասխանեց և ասեց, ասում եմ ձեզ, որ եթե սրանք լռեն, քարերը կարողացնեն։ Աստված խնդիր չունի քարերից Աբրահամի որդներ հանի, քարերից փառաբանողներ հանի, նա խնդիր չունի, բայց ախր նա քեզ է ընտրել, նա քեզ է ընտրել։ Ես օրինակ համար չեմ ուզում, որպեսզի քարերը նրան առաջակեմ, ես ուզում ես առաջակեմ եմ փառաբանեմ իրեն։ Ես չեմ ուզում, որ էշը գործածվի, ես ուզում եմ, որ ես գործածվեմ Աստծո կողմից։ Ինչ է կյանքը ես համար, և առհասարակ ո՞վ է այդ ընտրյալ մարդը, եթե դու ես, որն է քո գործը և Աստծո կամքը այս կյանքում քեզ համար, բայց եթե դու մերժես, այսպես եմ ես հասկանում, ինչպես մենք կարող ենք մերժել նրան, շարունակելով ապրել մեղքի կյանք, շարունակելով իմ պատկերացրած կերպով ապրել այս կյանքը, ոչ թե նրա կամքով և ինչպես նա ուզում, այլ իմ պատկերացրածով ապրեմ, դա շատ բարոյական է, դա շատ քաղաքական է, քաղաքական նկատի ունեմ, որ ժողովրդական լավ ասեմ, քաղաքացիական լավ, ժողովրդական, ոչ մեկ ինձ չի մեղադրում, ոչ մեկ ինձ, նորմալ է, ընդունելի է, շատ լավն է, շատ ընտանեկան է, միգուցե նաև շատ եկեղեցական է, լավն է, բայց իմն է, նրանը չէ, իմ որոշվածն է։ Միգուցե անգամ ծառայության մեջ եմ, մեծ գործի մեջ եմ, բայց իմ ցանկությամբ և իմ ուզելով և իմ ընտրությամբ, այլ ոչ թե նրա, որտեղ նա ուրիշ բաներ, որ ես ուզում անեի և ուրիշ տեղ լինեի, բայց ես ուզեցի այստեղ լինեմ և սա անեմ, իստան ուզում է այդ բանը սանալ։ Այդ կերպով չի իրականանա Աստծո ծրագիրը, երբ որ ես ապրում եմ իմ ուզածով և իմ կամքով և ոչ նրա կյանքով, և ամեն օր նրա հետ չունենալով ճշմարիտ հաղորդակցություն, կամ առհասարակ չունենալով նրա հետ հաղորդակցություն, ես մերժում եմ, շարունակելով մեղքի կյանք հարդարել, շարունակելով չհաղորդակցվել նրա հետ, շարունակելով ապրել իմ անձնական ցանկություններով և կամքով, ես մերժում եմ նրան։ Եվ ինչ որ մեկ օր
Ինչ որ մեկ օր ես ասում եմ ոչ։ Միգուցե ես խոսքերով ասում եմ այո, բայց իմ գործերով ես ասում եմ ոչ։ Դրա համար մեր երիտասարդներին շատ եմ ես քաջալերում։ Շատերը ասում են, որ Աստված մեզ միսիոներ է ընտրել։ Լավ, շատերը չասեն, քչերը ասեն։ Աստված մեզ միսիոներ է ընտրել։ Մենք պետք է միսիոներ լինենք, որ երկրի համար։ Հիմա քիչ-քիչ կան երիտասարդներ, որոնք արդեն իսկ կողնորոշվում են, ասում են այս երկրի համար, ես ուզում եմ աղոթել այդ երկրի համար։ Լավ է, եթե անգամ իրենք սխալվում են, ոչինչ, կարևոր ունեն իրենք կողնորոշում, եւ դա տանում է իրենց Աստծո մոտ, եւ Աստված կարող է փոխել, երբ ու իրեն գնում են Աստծո մոտ։ Բայց միգուցե նաեւ ճիշտ է, եւ սկսում են լեզուն սովորել, եւ աղոթել, որտեղ ես հավատում եմ, որ ինչպես որ ես ու դու ենք ընտրված, այդպես էլ Հայաստանն է ընտրված խավար աշխարհի համար լույս լինելու։ Եվ ոչինչ չի կարող խանգարել Աստծո ծրագիրը իրականանալու, որտեղ Աստված ինքն է ընտրել։ Եվ շատ ժամանակ մենք անցկացնում ենք տարիներ, միգուցե նաև տասնամյակներ, եւ ոչինչ տեղի չի ունենում։ Եվ մնում ենք նույն կարծիքին, որ Աստված ինքն ընտրել է այսին երկրին միսիոներ լինելու համար։ Բայց դա 10 տարի առաջ էի ասում քույրս, հա հիմա էլ եմ ասում։ Լավ, ի՞նչ ես անում այդ ուղությամբ։ Ի՞նչ ես անում։ Ոչինչ։ Աստված Եսավի փոխարեն ընտրեց Հակոբին, Սաուլի փոխարեն ընտրեց Դավիթին, Հեղիի փոխարեն ընտրեց Սամուելին, Եղիայի փոխարեն ընտրեց Եղիսեին։ Նա չեր ուզում մերժել այս մարդկանց, որտեղ նրանք Աստծո ընտրյալներն էին, և Աստված ընտրել են նրանց։ Բայց որը մեկին մերժեց, մյուսին պարզապես փոխարինեց։ Ինչու, որտեղ ինչ որ բաներ կար, որ նրանք մնացին դրա մեջ։ Մեկը մեղքի մեջ, մեկը իր ուզելու մեջ պարզապես, մյուսը պարզապես անկարգապահության մեջ, մեկը պարզապես իր ուզելով ապրելով և Աստծո հետ փոխհարաբերություն չունենալով, Աստված մերժեց։ Աստված մերժեց։ Ուզեմ շարնակել կամ ամբողջությամբ կարդալ Եսթերի այն համար, որ մենք կարդացին։ Մորդկեն մարդ է ուղարկում Եսթերին ասելով. Եվ եթե դու այս միջոցին լռես, մի ուրիշ տեղից հրյաների համար ազատություն և փրկություն վեր կգնա, բայց դու և քո հոր տունը կկորչեք։ Եվ ով գիտե, գուցե մի այսպիսի ժամանակի համար ես դու թագուհության հասել։ Եթե դու լռես, ուրիշ տեղից օգնություն գալու է մեզ։ Բայց մի գուցե դու ես ընտրված այդ գործարանը համար։ Իսրայել ժողովուրդը ընտրված էր Աստծո կողմից, և նրանք իսկապես Աստծո ժողովուրդն էին համարվում, և Աստծո ընտրյալը։ Բայց այս առակի մեջ մենք տեսնում ենք, որ Աստված մերժեց Իսրայելին։ Վերջին համարը եկեք մեկ անգամ եւս կարդանք առաջ 21:43։ Սրա համար ասում եմ ձեզ, որ Աստծո արքայությունը ձեզանից վեր կառնվի, և մի ազգի կտրվի, որ նրա պտուղները կվերան։ Դուք ընտրված եք, դուք իմ այգու մշակներն եք, ես տվեցի ձեզ և հանձնեցի ձեզ։ Դուք լիարժեք իրավունք ունեիք, դա ձերը չէ, իմն է, բայց դուք ընտրված էիք, և դուք էիք վստահված մարդիկ։ Ես փորձեցի ձեզ իմ ծառաների միջոցով զգուշացնել ձեզ։ Ես փորձեցի իմ արքայների միջոցով զգուշացնել, պատգամների միջոցով զգուշացնել, փորձությունների միջոցով զգուշացնել, տարբեր կերպով զգուշացնել, բայց դուք շարունակեցիք մերժել, շարունակեցիք մերժել, շարունակեցիք մերժել։ Եվ ի վերջո կհանգի նրան, որ դու մեկ օր իմ որդուն էլ կմերժես, և մի գուցե քո կյանքում նրան կսպանես, և քո կյանքից նրան դուրս կհանես, որտեղ դու շարնակում ես մերժել և ապրել քո իմացածով, ինչպես որ դու ճիշտ ես համարում, ինչպես որ սոցիալական իրավիճակը, ինչպես որ քաղաքական իրավիճակը, ինչպես որ հիվանդության իրավիճակը քեզ թելադրում է, իսկ Աստված ասում է հավատքով ապրիր, ոչ թե երևույթով, հավատքով ապրիր։ Հիմա շատ քրիստոնյաների մեջ Եվրոպայում, Արևմուտքում, երբ որ ասում ենք հավատքով ապրել, ասում են հա, բայց ո՞նց։ Ասում ենք հավատքով, հա, բայց ո՞նց։ Ասում ենք հավատքով։ Հոգևորների մեջ, քրիստոնյաների մեջ։
ես հավատում եմ, որ թեև սրտի ցավով, բայց ինչ որ մեկ օր Աստված իհարկե հեռու պահի մեզ, բայց եթե այսպես գնա, դա է ցույց տալի, որ այդ սառնությունը եւ երևույթով ապրել նաեւ գալու է մեզ մոտ։ Աստված այդպիսի օրեր չտեսնենք, բայց ընթացքը դա է ցույց տալի։ Միայն կարող ենք դեմ կանգնել, եթե ես ու դու իսկապես ապրենք հավատքով, իսկապես ապրենք հավատքով, իսկապես ապրենք այն կյանքով, որը նա է ընտրել, եւ կյանքը լինի հենց այն, որ ինքն է սահմանել եւ ընտրել։ Նոր կոշիկներ վերջերս ո՞վ է ապրել։ Փոքր համարի կոշիկ հագել եք, մինչև ձեր հագով, ձեր հագնում ես, ուզում ես, անգամ չի մտնում, զորրելով սիրուն ատում ես, եկել ա, հագնում ենք, լավ ա, ոնց որ, այս չէ, զգում ենք, որ չէ, մերը չի, երբ որ դրանից հետո հատկապես այդ ներվածքից հետո հագնում ենք մեր հագով կոշիկը, էսա, մերը էսա, ամեն բան իր տեղն ենք, նույնը նաև հագուստի արումով։ Այ այն կյանքը, որ Աստված է պատրաստել, այդ դու, քո ինքնությունը, քո, դու ինքդ ամբողջությամբ, այ հենց այդտեղ ես դու քեզ լավ զգում, հենց այդ դա է քեզ համար, մյուսը շատ մեծ է, մյուսը շատ փոքր է, բայց այն ինչ որ Աստծուն է, այ հենց դա է քո, դու քեզ այդտեղ կատարյալ ես զգում, միգուցե չզգաս է, բայց դու կատարյալ ես այդտեղ, այն որ ասում ենք կատարյալ հնարավոր չի լինել երկնավոր կյանքում, հնարավոր է, երբ որ ես ու դու ապրում ենք Աստծո ընտրված կյանքում մեջ, այս է կատարյալ, այսինքն դրանից լավ չի կարող լինել, դրանից այն կողմ չի կարող այլևս լինել, որտեղ հենց դա է, և ես ու դու ապրում ենք հենց դրա մեջ, ինչ որ Աստված սահմանել է, բայց երբ որ ես ու դու մերժենք, նա ուրիշին կընտրի թեև մեզ ցավով, և ուզում եմ ավարտել իմ պատգամը Ռենարդ Բոնկեի պատմությունով, որ կարծում եմ արեկներ եղել է մի քանիսը նույնպես նաև լսել եք, կարդացել եք կամ քարոզիչ եղբայրներից լսել եք։ Ռենարդ Բոնկեն աշխարհահռչակ քարոզիչ է, ավետարանի չէ, նա իսկապես Աստծո հզոր ծառայությունից մեկն է։ Այս վերջի շրջանում հաշվեցին նրա կատարած ծառայության կամ նրա և նրա կազմակերպության կատարած միջոցով, նրա և նրա կազմակերպության միջոցով կատարած ծառայության արդյունքում 75 միլիոն մարդ դրացրել է այն թերթիկները, որ մենք ընդունում ենք Քրիստոսին որպես մեր անձնական Տեր և Կրկիչ։ Շատերը ասում են, այս թերթիկները չափազանցում են, այո, կարող են, 10 միլիոն են եղել, միգուցե 75 միլիոններ ընդունել են իսկապես, կամ 150 միլիոն են ընդունել, ընդհանրապես 75 միլիոն են լրացել, այնպես որ ամբողջն է կարող լինել, ամեն դեպքում 75 միլիոն այո են ասել, որ մենք ընտրել ենք Քրիստոսին նրա կատարած ծառայության միջոցով։ Սա պատկերացնում ենք ինչ թիվ է, մեկ անձնավորություն, որ կարողացավ ծառայել Աստծուն, և 75 միլիոն մարդ նրա միջոցով Քրիստոսին այո ասեցին, հարյուրավոր միլիոններն է լսեցին, մերժեցին կամ դեռ մտածում են։ Այս մարդը Աֆրիկայում միսիոներ էր շատ տարիներ առաջ, նա գերմանական միսիայի կողմից ուղարկված որպես միսիոներ էր այնտեղ, և նա շատ լավ էր իրեն զգում, նա ավետարան էր քարոզում, մինչև այն օրը, երբ որ մի տեսիլ ունեցավ, և տեսիլքը սա էր, որ տեսավ Աֆրիկայի քարտեզը, ամբողջության Աֆրիկայի քարտեզը, և հետո ասում ես տեսա, որ այն արյունով պատվեց, և մի հզոր ձայն, որ սուրքով ձայն է, ասեց, Աֆրիկան պետք է փրկվի, Աֆրիկան պետք է փրկվի, Աֆրիկան պետք է փրկվի։ Եվ ես հասկացա, որ պետք է հզոր կերպով ավետարանը քարոզենք։ Ես սկսեցի իմ գործնեությունը, բուկլետներ տպագրել, բաժանել, մարդկանց ավետարանը քարոզել, այն ինչ որ ես անում էի, մի քանի անգամ ավելին սկսեցի ծառայել ես, և մյուս միսիոներները, որոնք նույն կերպով ուղարկված էին Գերմանիայից, նրանք բողոքներ ներկայացրեցին մեր միսիային Գերմանիայի և ասեցին, այս մարդը շատ ավել բաներ է անում, որը չի հանձնարարված իրեն, և մեզ էլ խանգարում է մի տեսակում, փորձեք ինչ-որ բան անել, գերմանական միսիայի կողմից նամակ եկա, որ մենք քեզ դրա համար չենք ուղարկել այնտեղ, պարզապես սովորական միսիոներ մնա և արա այն, ինչ որ մենք քեզ ասել ենք, և հիմա տեսիլք ունի, ասում է, սիրտս վառվում է,
Եվ ինքը օրինակ է բերում, ասում է, հղի կնոջ նման, որ արդեն ծննդաբերության ժամանակն է, ասում է, ինձի ասում են, որ ես հղի եմ տեսիքով, ես չեմ կարա իմ մեջ պահեմ դա, դա պետք է դուրս գա, դա պետք է ես անեմ, վարվում է ներսը, որտեվ Աստված ինքն է տվել այդ տեսիլքը. Բայց ինչերս է չեմ վիրավորեմ եւ ներասեմ գերմանական գործընկերներին եւ հասկանում եմ հարցի լրջությունը, իրենք ինձ ուղարկել են, եւ այլ ասում է առանձնացա, ես սկսեցի աղոթել, աղոթել։ Սկսի տես, ուզում եմ, խնդրում եմ քեզ, որ այդ տեսիլքը վերցնես ինձանից, ես չեմ ուզում խոշը դժվարություն ունենալ, ուզում խաղություն ունենալ իմ գործընկերների հետ, եւ ասում Աստված նորիզացիա լցեց, եւ ասեց, Ռեհնարդ, եթե դու մերժես ինձ, եթե դու մերժես ինձ, ես էլ քեզ կնշան, եւ այդ տեսիլքը կտան ուրիշին, եւ ասում ես սկսեցի, ինչպես համուց տերևն դողում, սկսեցի այդպես դողալ Աստծո ներկայության մեջ, եւ ասի, Տեր, ներիր ինձ, ես կանեմ այն, ինչ որ դու ես ուզում, որ ես անեմ, եւ ասում ես ոտքի ելա, գնացի եւ անմիջապես հենց գիշերով նամակ գրեցի եւ արձակվեցի իմ աշխատանքից, դուրս եկա այդ միսիոնարական ծառայությունից, այդ միսիայից, կազմակերպությունից, եւ սկսեցի իմ գործունեությունը, եւ արդյունքը քիչ առաջ լսեցի, միլիոնավոր մարդիկ, եւ ինչ որ մեկ օր ասում է հավետարանչական գործունեության ընթացքում, գտնվելով Աֆրիկյան, այսինքն երկրի, ես երկրի չեմ հիշում, քաղաքում, այսինքն երկրի քաղաքներից մեկում, ես սկսեցի, որ մի հզոր ավետարանի քարոզիչ կա այդ վայրում, իր նա ամբողջ Աֆրիկայի համար տեսիլք ունի, եւ նա ծառայում է Աֆրիկայի, ամբողջ Աֆրիկայի տարածքով, եւ գնացի տեսնելու այս մարդուն, եւ երբ որ գնացի նրա գործընկերներից մեկին հանդիպեցի, եւ նա ասեց, այո, ճիշտ է, այս քարոզիչը ինքը հզոր ծառայող է, եւ ինքը ավետարանը քարոզել է տարբեր երկրներում, եւ մեծ արդյունք ուներ, եւ մենք կարծում էինք, որ ինքն է ընտրված Աֆրիկայի քրթության համար, բայց նա թողեց ծառայությունը։ Եվ ասում է, հարցեցի, ինչպես, երբ 1972 թվականի նա որոշում կայացրեց, որ այլևս չի ծառայում, եվ որ ասում է, 1972-ի ես լսեցի, տեղիցս վեր թռա, եվ հիշեցի, որ դա այն տարին էր, որ Աստված հանդիպեց ինձ Աֆրիկայի տեսիլքով, Աֆրիկան պետք է ես չգիտեմ, ով է ինձ մերժում, Աստված ասում է, եւ նրան ուզում եմ փրկել, նրան ուզում եմ բարձրացնել, նրան ուզում եմ օգնել, բայց նա մերժում է ինձ, ես ուրիշին կբարձրացնեմ, որտեղ իմ գործը եւ իմ ծառայությունը չպետք է կանգնի, որքան էլ դու ինձ համար թանկ լինես, որքան էլ ինձ համար հարազատ լինես, իմացիր, ծառայությունը եւ գործը պետք է կատարվի, Աստված կպայքարի իմ հոգու համար, որպեսի փրկի ինձ, քո հոգու համար, որպեսի փրկի, բայց այն կամքը եւ գործը, որ նա ունի երկրավոր կյանքում, եթե դու մերժես, նա ուրիշին կանձնարի։ Քաջալերում եմ քեզ, սիրելի քույրս ու եղբայրս, որ դու վստահ լինես, ոչ թե կողքինը, դիմացինը եւ ետևինը, այլ դու ես ընտրված Աստծո կողմից, դու ընտրված ես հատուկ գործի եւ նշանակության համար, քո ընտանիքում, քո երկրում, չգիտեմ, հարևան երկրներում, որտեղ չեմ ման, բայց Աստված ինքը գիտի եւ միգուցե դու էլ գիտես, մինչեւ քո կյանքի վերջին րոպեները դու գործ ունես անելու երկրավոր կյանքում, Աստված այդպես է տեսնում, Աստված այդպես է տեսնում մեզ, իմացիր, թե որն է այդ գործը եւ որն է քո կոչում այս երկրավոր կյանքում, եւ կանգնիր է տեղ եւ արա այն, եւ իմացիր, որ ոչ մի բան չի կարող խանգարել քեզ, որպեսզի Աստծո ծրագիրը իրականանա քո կյանքում, եթե դու ինքը չմերժես նրան այն կետերով, որ քիչ առաջ ես ասացի, շարունակելով մեղքի կյանք ապրել, շարունակելով իմ անձնական կյանքում, ինչպես որ ես ուզում եմ ապրեմ, կամ էլ շարունակելով գործել եւ ծառայել առանց նրա հետ սերտ փոխհարաբերություն ունենալով, որտեղ այս բանը կարող են մեր կյանքում կանգնեցնել Աստծո ծրագիրը, բայց մինչդեռ մենք այդ կոչման մեջ ենք եւ շարունակում ենք նրա հետ քայլել, ոչինչ չի կարող խանգարել Աստծո ծրագրի իրականացմանը, եւ թող Աստված օգնի մեզ այս գործի մեջ, եկեք կանգնենք նրա առջեւ եւ հառավորենք նրան,
ամենակարող մեր Տերը եւ մեր Փրկիչ, մենք ողջունում ենք քո Սուրբ անունը։ Դու ես մեր Տերը եւ մեր Աստված ու Մարդը, մենք խոնարհվում ենք։ Եվ ասում ենք, չկա մեկը քեզ նման։ Դու աննման Աստված ես։ Դու կատարյալ Աստված ես, Սուրբ ես։